Եթերում Հայլուրի հիմնական թողարկումն է, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, մեր օրվա թեմայի մասին նախ համարոտ։ Տիմ ընտրություններ Հայաստանի 24 համայնքում, ինչու իմ քայլը չի սատարել իր թեկնածուներին։ Մենք ուզում ենք հատկապես տիմ ընտրությունները ավելի ազատ թողնել։ Մերժեցին, հետո ընտրեցին, մի խումբ գյուղացիների պահանջով և կառավարության հորդորով հրաժարական տված գյուղապետը կրկին կղեկավարի ուրցաձորը։ Ես ինքս հոգով կուսակցական եմ, բայց ուրցաձորի ժողովրդի կուսակցությունը։ Եվ ինչպես է կառավարությունը աջակցելու, որ գյուղացին աղքատությունը գլխից հանի, քննարկում Հայլուրի տաղավարում։ Եվ այսպես, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքում 20 համայնքից 2-ում են հաղթել իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, 10 համայնքում վերընտրվել են նախկին ղեկավարները, անգամ նրանք, որոնք հեղափոխությունից հետո հրաժարական էին տվել ժողովրդական ճնշման տակ։ Ուրցաձորում հոկտեմբերին մերժված Ռաֆիկ Անդրեասյանը փետրվարին կրկին համայնքապետ է դարձել։ Երեկվանից խմելու շորերը հակել են արդեն։ Համայնքի վերընտրված ղեկավարի տամբակը վաղ առավոտից մարդաշատ է, հեռախոսազանգերն ու շնորհավորանքներն էլ չեն դադարում։ Սպասել էր շատ, որովհետև երկար տարի աշխատել է, նորմալ աշխատել է, ամեն ինչ ասենք տարբեր չի դրել ժողովրդի մեջ։ Հոկտեմբերի ցևերի ու սպիտակների բաժանված ուրցաձորում նախընտրական պայքարն ավարտվեց։ Համայնքի ղեկավարի ընտրություններում հաղթել է 2018-ի բողոքի ակցիաներից հետո հրաժարական տված նախկին ղեկավարը։ Ուրցաձորը 4 ամիս ղեկավարած քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացու Գևորգ Ավետիսյանը ընտրության հաջորդ օրը գործի չի եկել, զանգերի չի պատասխանում։ Ժամանակավոր պաշտոնավարումը ավարտվել է ընտրություններով։ Ուրցաձորը 19 տարի ղեկավարած Ռաֆիկ Անդրեասյանը մի խումբ գյուղացիների պահանջով ու կառավարության հորդորով 2018-ի հոկտեմբերին հրաժարական տվեց, բայց խոստացավ նորից մասնակցել ընտրություններին։ Նրան նախ մերժեցին, հետո վստահեցին ու ընտրեցին համայնքի ղեկավար։ Պարոն Անդրեասյանի 19 տարիների ղեկավարված արդյունքը դուք տեսնում եք այստեղ եւ այս շենքում, ոչ միայն այստեղ, այլև գյուղից դուրս։ 4 կառավարության ու 6 մարզպետի հետ աշխատած համայնքապետը ղեկավարման իր բանաձևն ունի, անկուսակցական է, իր կուսակցությունը քաղաքական չէ։ Ես ինքս հոգով կուսակցական եմ, բայց ուրցաձորի ժողովրդի կուսակցությունը, ուրցաձորի պահանջը իմ համար այդ ամեն ինչից վեր է։ Հրաժարականից հետո ասում է ձեռքերը ծալած չի նստել, մարդկանց հետ շփվելու շատ ժամանակ է ունեցել, հասկացել է իր ու նոր ղեկավարի թերացումները։ Գազաֆիկացում պետք է իրականացվեր մանկապարտեզում, չիրականացվեր բուջեով, նախատեսված էր փողնել կար, որ մայթեզր պետք է կառուցվեր, չկառուցվեց, որ շաղապ բնակավարի ադմինիստրատիվ շենքը, որ պետք է ամրացում կատարվեր, չկատարվեց, որ ճանապարհների բարեկարգում պետք է իրականացվեր, նույն շաղապ բնակավարում չիրականացվեց։ Հիմա գործը շատ է, Ռաֆիկ Անդրեասյանն ասում է, կարևորը համայնքը խաղաղվեց։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Հայլուր։ Օրվա թեման քննարկելու ենք ազգային ժողովի տեղական ինքնակառավարման, բնապահպանության և գյուղատնտեսության հանձնաժողովի նախագահ իմ քայլը խմբակցության պատգամավոր Վարազդատ Կարապետյանի հետ։ Բարի երեկո, պարոն Կարապետյան, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Կարապետյան, 8 համայնքում փաստորեն նախկինները վերադարձան և ընդ որում, ինչպես տեսանք, Ուրցաձորում վերադարձավ այն գյուղապետը, որին ժողովուրդն էր մերժել։ Ինչպես եք սա բացատրում։ Ընդհանրապես, եթե մենք նայում ենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության գործընթացի և ինչից ելնելով են մարդիկ ընտրում այս կամ այն թեկնածուին, բազմաթիվ գործոններ կան, ազգակցական կապերը, ընկերական կապերը և այլն, այդ մարդու անցած ճանապարհը, արած գործերը նախկինում, տված խոստումները, կուսակցական պատկանելիությունը այս հարցում վերջին տեղերից մեկում է։ Եվ եթե հստակության նախկինում, այո, հա, դրա համար եմ ասում, այդ վերջին տեղերից մեկում ակուսակցական պատկանելությունը, դրա համար եթե մարդիկ ընտրում են այս կամ այն թեկնածուին, անգամ նախկինում աշխատած մարդուն, ապա իրենք հաշվի են առնում բազմաթիվ գործոններ, որոնք ես նշեցի, այսինքն այստեղ շատ դժվար է
գնալ միայն ռացիոնալ ճանապարով եւ ասել, որ այ տեսեք, այս մարդը ենթադրենք սենց քաղաքական կերպար է, դրա համար քաղաքական որոշում է կայացրել համայնքը։ Համայնքի ղեկավար ընտրելիս համայնքի որոշումը ոչ միշտ է քաղաքական դրդապատճառներով պայմանավորված։ Իսկ հնարավոր է, որ սա անվստահության դրսևորում է նոր իշխանության նկատմամբ։ Հիմա կարծում եք, որ ես կպատասխանեմ այո ձեր հարցին։ Ձեր կարծիքն եք ուզում։ Տեսեք, մենք նման օրինակ իրավիճակ ունեցանք նաև Կապանում, երբ որ իմ քայլը Դաշինքը ուներ թեկնածու, բայց հաղթեց այլ թեկնածու։ Երբ որ այն ժամանակ իշխանությունը նոր էր, խորհրդարանական ընտրություններ դեռևս չէին եղել, այսինքն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները որևէ կերպ չեն կարող արտացոլել ընդհանուր հանրապետությունում քաղաքական իրավիճակը կամ կառավարող ուժին վստահության կամ անվստահության հարցը, որովհետև մեր խորհրդարանական ընտրությունները ընդամենը 2 ամիս առաջ են տեղի ունեցել եւ իմ քայլը Դաշինքը 70%-ից ավել ձայն է տալիս։ Դուք խոսեցիք ընտանեկան կապերի մասին նաև այս ընտրություններին, որոնք դեր են կատարում, տարածքային կառավարման նախարարն էլ էր խոսել այդ մասին, ասել է, որ իր կարծիքով գերիշխել է ընտանեկան կլանային մտածողությունը։ Ըստ ձեզ, որն է սրա ժողովրդավարական դեղատոմսը։ Մենք մտածում ենք ապագա մոդելի մասին, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության։ Տարբեր եղանակներ ենք մտածում։ Միանշանակ է, որ համայնքները պետք է շարունակեն միավորվել ավելի արդյունավետ կառավարման մոդելների հանգելու համար, այսինքն որ մենք կարողանանք ավելի արդյունավետ միավորներ ունենանք կառավարման, ավելի լավ ենթակառուցվածքներ, ավելի լավ տնտեսություն։ Հիմա այս պահին, երբ որ նայում ենք նախկինում խոշորացված համայնքների փորձը, մարդիկ տարբեր բողոքներ ունեն։ Բողոքում են, որ իրենց գյուղը փոքր է, չի կարողանում մասնակցել միավորված համայնքի աշխատանքներին, բողոքում են, որ ընդհանուր բյուջեից ինչ-որ մի հատված, շատ փոքր հատված է ընդամենը հետ գալիս իրենց գյուղ, եւ այլն, բողոքում են, որ իրենց գյուղի վարչական ղեկավարին ապօրինի են նշանակել։ Հիմա մենք մտածում ենք եւ շուտով նաեւ հանրային քննարկումներ եւ լսումներ կսկսենք այս թեմայով, ինչպիսին պետք է լինի մեր ապագա համակարգը ընտրության։ Մեկ տարբերակ, որ արդեն մեր օրենսդրությամբ սահմանված է, դա համամասնական ընտրական համակարգն է, ինչպես նա գործում է Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում, այս նույն սկզբունքը տարածել այլ բնակավայրերի, այլ համայնքների վրա նույնպես։ Իմ կարծիքով այստեղ մենք հնարավոր է եւ սխալվենք, եթե փորձենք մարզերում համատարած կիրառել միայն համամասնական տարբերակը։ Մի տարբերակ, որի շուրջ մենք մտածում ենք, դա եւ կուսակցությունների եւ հանրային խմբերի կողմից տեխնացուների առաջադրումն է։ Այսինքն, որ ժողովուրդը, եթե մարդ որևէ կուսակցության անդամ չի եւ չի էլ ուզում լինել, բայց ցանկանում է լինել ավականու անդամ, ապա նա իրավունք ունենա մասնակցել ինքը իրեն առաջադրելով կամ ինչ-որ խմբի կողմից առաջադրվելով որպես ավականու անդամ։ Հետագայում արդեն համայնքի ղեկավարը պետք է ընտրվի ավականու կողմից։ Մենք այսպես ենք մոտավորապես տեսնում։ Շնորհակալություն, վերադառնանք ընտրության։ Ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը ասել էր, որ իմ քայլից ինքնառաջադրված թեկնածուներին, եթե ուզենային, կաջակցեին, բայց այլ որոշում են իրեն կայացրել։ Ես առաջարկում եմ լսենք մեկ հատված եւ վերադառնանք ծրույցին։ Բոլոր 24 համայնքներում կարող էր առաջադրել թեկնածու եւ հավանաբար նաեւ այդ թեկնածուները կհաղթեին, բայց մենք չենք ուզում քաղաքական դաշտը մոնոպոլիզացնել։ Մենք ուզում ենք հատկապես թիմ ընտրությունները ավելի ազատ թողնել, երբ մարդիկ անկախ նրանից կուսակցության անդամ են, թե կուսակցության անդամ չեն, իրենք առաջադրվեն եւ համայնքը որոշի, թե ում է ուզում տեսնել ղեկավար։ Մենք զրուցում ենք պատգամավոր Վարազդատ Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, ինչու իշխող կուսակցությունը չի աջակցել իր թեկնածուներին։ Չէ՞ որ վերջին հաշվով կառավարության ծրագիրը իրականացնողները տեղերում պետք է լինեն հենց կառավարությունը, իշխանությունը։ Այստեղ արդյոք վտանգ չկա, որ տեղերում այլ ուժեր կարող են խաթարել, տապալել կառավարության ծրագիրը։ Երբ որ կառավարող կուսակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հստակ աջակցեր որոշ թեկնածուների, անխուսափելի կլիներ վարչական ռեսուրսի օգտագործումը։
և վարչական ռեսուրսի, և կրիմինալի, և այլ, այսինքն դուք գիտեք, թե ինչպես էր հնարավոր ազդել ընտրությունների ընթացքի վրա, որպես ընտրությունների ելքը միանշանակ լիներ։ Որոշում կայացվեց, որ կառավարող կուսակցությունը, թեկուզ և իմ քայլը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կունենան թեկնածուներ, այսինքն կուսակցության անդամը առաջադրված կլինի, բայց իմ քայլը դաշինքը կամ կառավարող ուժը չի սատարի ուղակի այդ թեկնածուներին, որպեսի մարդկանց ընտրության հնարավորությունը չսահմանափակվի և որպեսի մարդիկ ազատ և անկաշկանդ կարողանան ընտրել իրենց նախընտրած թեկնածուին։ Եվ այո, հիմնական պատճառներից մեկն էլ այն էր, որ մենք ուզում ենք իրականում համայնքներում մարդիկ կարողանան ինքնուրույն որոշումներ կայացնել, ոչ թե վերևից բերված թեկնածուները դառնան համայնքի ղեկավարներ, այլ համայնքը սկսի ինքը որոշումների կայացման կենտրոն դառնալ։ Դա կլինի հիմնական ապակենտրոնացման գործիքը մեր երկրի։ Այսինքն, եթե մենք ուզում ենք մեր երկրում դեմոկրատիան նաև տեղական ինքնակառավարման ուժեղացման պարտահայտված լինի, մենք պետք է հնարավորինս տեղական ընտրությունները մաքուր թողենք և որևէ վարչական գործիք չկիրառվի այդ պրոցեսում։ Պան Կարապետյան, տեսեք, 10-ից 2-ում է իմ քայլից ընտրվել կուսակցություն, մնացած տեղերում արդյոք, եթե հանկարծ ինչ-որ մի տեղ որևէ ծրագիր չիրականանա, դուք սա չեք պայմանավորի հենց այդ գյուղապետի, ասենք, որը իմ քայլից չի մեկ այլ կուսակցությունից է, իր հետ, որ ինքն էր մեղավոր կամ ինքը չի ցանկացել, որպեսզի այդ ծրագիրը իրականանա։ Մեր երկրում որոշումների կայացման և պաշտպանման հիմնական սուբյեկտը ժողովուրդն է։ Եվ ժողովուրդն է որոշում, ով պետք է իրականացնի ծրագրեր, որոնք նպաստում են երկրի զարգացմանը։ Տեղական ինքնակառավարման մակարդակում հատկապես ժողովուրդը եկել է մի որոշման, օրինակ պարոն Անդրեասյանին ընտրել է համայնքի ղեկավար։ Այդ նշանակում է ժողովուրդը իրեն ա վստահել առաջիկա տարիների կառավարումը համայնքի, և մենք որպես կառավարություն կամ ազգային ժողով աշխատելու ենք ժողովրդի ընտրած թեկնածուի հետ։ Այստեղ շատ կոնկրետ, այստեղ ձախողվելու և պատասխանատվություն կրելու հարց չկա, որովհետև տեղական ինքնակառավարման մարմինները իրենց ծրագրերի պատասխանատուն են, իրենց համայնքի զարգացման, իսկ երկրի զարգացման պատասխանատուն կառավարությունն է։ Այսինքն այստեղ հստակ տարանջատում կա և պատասխանատվության, և նաև ձախողման պատասխանատվության, եթե այդպիսին լինի։ Անդրադառնանք կառավարության ծրագրին, նոր կառավարության տարածքային զարգացման քաղաքականությունը, որքանով է հեղափոխական և որքանով է տարբերվում նախորդ իշխանության ներկայացրած ծրագրից, օրինակ։ Այդ հարցերը շատ են տալիս այդ հեղափոխականության բաղադրիչը հասկանալու համար։ Հեղափոխականության բաղադրիչը ծրագրերի իրականացման նպատակների և ձևերի մեջ է երևում։ Այսինքն մենք հնարավոր է նույն գործողության մասին խոսենք, ասենք խոսենք օրինակ, որ համայնքների միավորում է տեղի ունենալու, կամ խոսենք, որ մարզերում տնտեսական աճի բևեռներ են ստեղծվելու, տարբեր քաղաքներ ավելի արագ սկսելու են զարգանալ իրենց հետևից մարզը քաշելու համար։ Ինչպես այդ զարգացումը տեղի ունենալու։ Ամենակարևոր հարցը, ինչ նպատակով է գործողությունը իրականացվում։ Մենք հայտարարում ենք, որ մեր ցանկացած քաղաքականության և գործողության նպատակ Հայաստանի քաղաքացին է։ Այս շատ պարզ է, գիտեք, տարբերությունը։ Օրինակ, եթե տնտեսության զարգացման մեջ մենք նպատակը դնենք տնտեսական աճը, օրինակ ասենք 20% տնտեսական աճ պետք է ապահովենք, մենք ինչ կարող ենք անել։ Ամենահեշտ, ամենաարագ աշխատող գործիքները մի 20 հատ նոր հանք բացենք, արագ ներդրումներ արվեն, ամեն մեկի մեջ $500,000 հսկայածավալ ներդրում, կասենք և արտաքին ներդրումներ ունենք, և 10,000 աշխատատեղ ենք ստեղծել, և տնտեսական աճկա, բայց ինչ կլինի 10 տարի հետո։ Դրա համար մենք չենք ասում, որ թիվն է մեր նպատակը, մենք ասում ենք մարդն է մեր նպատակը։ Այս առաջին, այսինքն նպատակը ցանկացած գործողության մարդն է, և երկրորդը ինչպես անել հարցն է։ Մենք օրինակ ճանապարհ ենք կառուցում, ճանապարհ էր կառուցում նաև նախորդ իշխանությունը, բայց ինչպես անել, այնպես, որ ճանապարհաշինության մեջ կոռուպցիոն ռիսկեր չլինեն, օրինակ, որ Հայաստանի քաղաքացին դառնա այդ ճանապարհի հիմնական շահառուն, այլ ոչ թե ինչ-որ ինդուստրիալ շահերի հետ, շահերի հետ ապնդեն այդ ճանապարհի կառուցումը։ Այսինքն դուք ճանապարհ եք կառուցում, նախատեսելով, որ դա տնտեսական փոփոխություն է, քաղաքացին է բերելու այն տնտեսական փոփոխությունը, տվյալ իր արած աշխատանքով, իր ակտիվությամբ։ Այո, տեսեք, մենք ասում ենք մի շատ կարևոր բան, ինչու՞մ նա հեղափոխությունը։
Հեղափոխությունը առաջին հերթին նրանում է, որ երկրի աճի, ամբողջ պրոցեսի և շարժման հիմնական գործոնը ոչ թե փողն է և կապիտալը, այլ մարդկային ստեղծագործ աշխատանքը։ Իսկ ինչպես է, օրինակ, քաղաքացու գլխում եղած աղքատությունը, ինչպես նշում էր նաև վարչապետը, բերելու նրան, որպեսզի նա իր ձեռքը վերցնի բահը և սկսի աշխատել, ինչպես է ինքը ստեղծելու դա, ո՞նց եք աջակցելու։ Հիմա էդ էլ է շատ կարևոր հարց, էլի ստացվում է, որ ամենամեծ, հա, էլի տեսնում եք, ամենից տարում են դեպի գումարները, մեր երկրում տարբեր դերակատարներ կան, մի դերակատար կառավարությունն է, թիմերն են դերակատարներ, մարդիկ են դերակատարներ, ձեռնարկությունները և այլն, չէ, և մենք իրար հետ հարաբերվում ենք ինչ-որ ձևով, այսինքն մենք ինչ-որ տեղից կանգնած նայում ենք իրար և ինչ-որ հարաբերությունների մեխանիզմ ենք ստեղծում մեր շուրջը։ Հերիքա, որ այս հիմնական դերակատարներից մեկը իր դիրքը փոխի, որ մնացածը ստիպված պետք է սկսեն իրենց դիրքերը փոխել։ Այսինքն, եթե կառավարությունը որպես առանցքային դերակատար, ամենամեծ դերակատար իր դիրքը փոխում է և ասում է, ես այլևս չեմ խրախուսելու ծուլությունը, երբ խրախուսելու եմ աշխատանքը, մնացած դերակատարները և հետևողական ալնելու իր ասացի մեջ, մնացած դերակատարները սկսում են իրենց դիրքը փոխել, մարդը 1-2-3 ամիս կապրի, կտեսնի, որ ծուլությունը այլևս չի խրախուսվում, ինքը չի կարող չաշխատելով երկար ապրել, ինքը ստիպված սկսելու է աշխատել, ստիպված։ Հույսը դնում են քաղաքացու վրա, այս դեպքում տարածքային կառավարման գյուղացու վրա, որ ստեղծագործական, որքան են ստեղծագործող անձնավորություն։ Այստեղ գումարը որտեղից է այնուամենայնիվ գոյանալու, որպեսզի ոչ միայն գյուղացու ստեղծագործական ներուժի վրա թողնենք պատասխանատվությունը, այլև նաև կառավարություն աջակցի, որպես իրականանան այդ ծրագրը։ Գումարը նշանակում է, գումարը գոյանում է, երբ որ մենք արժեք ենք ստեղծում։ Միշտ գումարը գոյանում է արժեք ստեղծելու պրոցեսում։ Մենք փոքր ենք, ստեղ քիչ ենք ապրում, մի 3 միլիոն մարդ ենք ենթադրենք, չէ, և 80,000 ձեռնարկություն, մեկ կառավարություն, տեղական ինքնակառավարման մարմիններ, որպեսզի մեր երկիրը աճի, մենք բոլորս պետք է որոշում կայացնենք, այսօրվանից սկսած նոր արժեք ստեղծել։ Եթե ես, օրինակ, ծաղիկների դիզայներ եմ, այսօր ես պետք է սովորեմ նոր ծաղկեփունջ պատրաստել, նոր եղանակ։ Ես Հյուսն եմ, պետք է փայտի փորագրության մի հատ նոր բան այսօր սովորեմ, եռակցող եմ, երկու տեսակի մետաղները իրար ամրացնելու նոր ձև, այսինքն մենք պետք է սկսենք սովորել, բոլորովս, ամբողջ ազգով, պետք է սկսենք սովորել և նոր արժեք ստեղծենք ու խոսենք իրար հետ այդ մասին, մենք բոլորս պետք է արժեք ստեղծենք մեր երկրում, չենք կարողացել այս կառավարությունն է, իր պատասխանատվությունը մեր երկրի տնտեսական աճնա, և հիմա մենք բոլորս նստելու ենք սպասենք, դու երբես ձախողվելու։ Դենց էր, այս քննարկումը կառավարության ծրագրի, որ ազգային ժողովում կար, ցավոք սրտի շատ նման էր այս պրոցեսին, որ մենք սպասենք, թե դուք երբ եք ձախողվում, դուք մի երկու հատ թիվ ասեք, որ մենք հետևենք, դուք այդ թվերը չանեք, ու մենք ասենք, որ դուք ձախողվեցիք։ Այս պրոցեսը մենք պետք է տանենք կառուցողական հուն, ասենք ժողովուրդ, նախ այս պրոցեսի պատասխանատուն բոլորս ենք, մեր երկիրը բոլորս ենք զարգացնում, և եթե անգամ մենք ունենք ընդդիմություն, իրենք էլ իրենց պատասխանատվությունը ունեն այդ զարգացման գործընթացի մեջ, և պետք է այդ պատասխանատվությունը բաժանենք իրար մեջ, մենք պատասխանատվությունը անընդհատ կենտրոնացրել ենք մի տեղում, պատասխանատվությունը կենտրոնացրել ենք մեկ անձի մեջ, ամբողջ իշխանությունը և պատասխանատվությունը տվել ենք նրան, հետո ասել ենք մեր երկրում դիկտատուրա է, դից չի լինում, հիմա մենք եզակի հնարավորություն ունենք, երբ որ իշխանությունը իջել է ժողովրդին, ու ժողովրդին պետք է իջնի նաև պատասխանատվությունը, չի կարա իշխանությունը իջնի, պատասխանատվությունը մնա, այդ երկուսը իրար կպած են, հիմի ամեն մարդ պետք է հասկանա, ինքը եկավ իշխանության հեղափոխության միջոցով, ինքը ունի պատասխանատվություն։ Պարոն Կարապետյան, հեռու Չինարիում կա աղջիկ, որը ստեղծարար է, լավ սովորում է, ուզում է դառնալ ֆլորիստ կամ ասենք չիր է ուզում արտադրել։ Սա բավարար է, որպեսզի Չինարիում տնտեսական աշխուժություն լինի։ Այս արդեն այլ հարց է լրիվ։ Հիմա պետք է հասկանանք կառավարության դերակատարումը այս պրոցեսում։ Օրինակ, կառավարությունը կարող է ասել, քանի որ դու Չինարիում ես ապրում, և այդ սահմանամերձ գյուղա, մենք հարկ չենք ուզում։ Դու տեղ եթե աշխատում ես, այդ արդեն հերոսություն է։ Կարող է ասել, եթե դու այսքան բանի հասել ես,
Եվ պատկերացնում ես այդ բիզնեսը, մենք ես սկզնական կապիտալ կտանք։ Դրա համար կառավարության ծրագրում նշված է զրոյից ստեղծվող բիզնեսների աջակցության մեխանիզմ։ Մենք ես գիտելիքի կարիք կա, գիտելիք կտանք։ Եթե անհրաժեշտություն կա կապեր ապահովելու քեզ արտահանող ընկերությունների հետ, մենք քեզ կծանոթացնենք այն ձեռնարկությունների հետ, որոնք որոշակի որակով արտադրված չիրը արտահանում են։ Այսինքն մենք պետք է ձեռնարկություններին, հատկապես նոր ստեղծվող ձեռնարկություններին, ապահովենք կապերով, որովհետև այդ կապերը իր սնունդն են, որ ինքը կարողանա հնարավորինս շատ աղբյուրներից սնվել և աճել։ Գործող ձեռնարկություններին, որոնք արդեն ավելի մեծ են և պատրաստվում են, օրինակ, չինական շուկա գնալ, կառավարությունը կարող է ասել, եթե դուք միավորվել եք և բոլորովը ձգտում եք չինական շուկաներ, եկեք տեսնենք մենք կառավարական կանալներով ինչ կարող ենք անել ձեր համար, միջազգային կազմակերպությունների հետ ինչպես աշխատենք, որ ձեր գործը չինական շուկաներում ավելի հեշտ լինի։ Այսինքն գլխավոր դերակատարը մարդիկ են, ձեռնարկությունները, կառավարությունը պետք է անընդհատ այս ինֆորմացիան լսի և հասկանա իր դերը, անընդհատ լսի և հասկանա իր դերը, բայց չդառնա գլխավոր դերակատար, որովհետև այդ դեպքում մենք ժողովրդին էլի կզրկենք իշխանությունից։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք ազգային ժողովի տեղական ինքնակառավարման, բնապահպանության և գյուղատնտեսության հանձնաժողովի նախագահ Իմքայլ Խմբակցության պատգամավոր Վարազդատ Կարապետյանի հետ։